Ասին գնանք, դու չասիր գնանք հաց ուտենք։ Ասին գնանք հաց ուտենք, չասին չեք գնանք հաց Արա, ուտենք։ բայց այն աղջիկն էլ է սիրահարված է։ Մեկի ուտելիքը մյուս։ Հա, բայց ապեր դու չոգի, սաղին սխալ էր բերել Հա։ երեխեն, սաղին։ Իմիջիայլոց բանը, օխտապոդին այդ բանը, մենք բան չենք արել, մենք կալամարի ենք ուզել։ Հա, Է օխտապոդի ենք ուզել։ Էսի օխտապոդի էլ բերեց, կալամարի էլ բերեց։ Հա, աշկիս սաղին խառնում էր այդ երեխեն։ Հա։ Փորձել եք, քեզ տարբեր բաներ, էլի։ Բա, այդ կողքին նստած մարդկանց մի ժամ նստեցին, Մենք գնացինք, կերանք, ելանք, էլ էնի սպասում էր։ իրանք բան էին ուզել, տավարի միս էին ուզել, հերջ մեկը ասեց, «Բա, այդ տատին մոռացել է», բայց ես իմ գրել էր, թե չէ։ Լավ, քաշենք մանդակը, քաշենք։ Հեսա քյուֆտա էլ ուտենք, Հովոն հեսա ոնց է։ Հա, Վարդան ջան։ Դիրտ է, ես հաց չեմ օգտագործում, դու Արմենի հետ կերեք։ Դե բարեախորժակ, ինչ խմես, ապեր։ Եկեք։ Դե սա եղանակին է սերի մենակ, տաք եղանակ։ Դուր ես բացեմ, ապեր։ Սիրում եմ ես։ Տես են, ապեր, տես։ Համայնը։ Դե հատուկ տեղ կա, ապեր։ Հələ այդ բանջարը վերջ Վարդան ջան, ես էլ դնեմ։ Արմեն ջան։ Այդպես։ Դիրեն, այդպես բացեցի չի խմվի, ապեր։ Հասկանում ես։ Չի։ Այո։ Խմեմ ես։ Այո։ Ոչ։ Կլնի չխմես։ Պիվի բաժակ էլ կա, գիտես, մեծ։ Ես հայկական պիվեկը լավ հավեսի խմում եմ, ես դե պիվեկը չեմ կարող ուտել։ Էսի Արմեն ապրես օպերատոր ա դարձել։ Երեք բարի օպերատորներ էր։ Եկար էլի նույն այն այստեղ էր նստած, այն մի տարի առաջ։ Էլ մի ասա, էս կողմն ենք։ Այստեղ, այստեղ, այստեղ։ Ապրես։ Աստված քեզ առողջություն տա, քո ընտանիքին, աղբերս, մենք շատ ուրախ ենք, որ դու ստե ես։ Ապրես, Շատ ուրախ ապրես։ կլինենք, էլի հանդիպենք, էլի ու էլի, էլի։ Արի, Նիկ ջան, նստեք։ Դե դուր հաց կեր։ Ապրես։ Ան աղբերս։ Էլ ապրես։ Քեզ ինչ լցնենք։ Նստի։ Իրան ջուր ինքը, հա, Նիկ։ Նստել։ Ժողովուրդ ջան, ով չգիտի, ասեմ, Նիկը իր ամբողջ կյանքում գազով ջուր, սոկ, ոչ մի բան չի խմել, մենակ ջուր, մեկ է Ալկոհոլային ոչ մի մեկ է բնական ինչ որ Ոչ մի բան։ բանի, Սառը չայ։ Սա, այդ չայը ինչ են ասում, բան, դեղցի չայ, հա? Այստի, հա։ Սառը։ Առողջ մարդ։ Դիր վրա Վարդան ջան։ Ես մի հատ տաղատ է։ Էլա դուր։ Տարոման անում է։ Դու լսնեմ քամանի մեջ։ Քանի տակա թո։ Ինչ է։ Մամա, իրոք, Սպես զակազ ա։ իրոք զգացի։ Մանդակը։ Վահագ ջան։ Նստի լավ, Վահագ ջան։ Նստի, նստի, նստի։ Հեսա ով պարեն կտա։ Մինչև Ապեր հիմա Հայաստանից հանձնողներ գալիս են Գերմանիա։ Կոնկրետ որ ասեմ, խոսքի հիվանդներին են ընդունում։ Չէ, այնպես որ գան ասեն, հալածված ենք, ես։ Հայաստանում խոսքի խնդիր չկա, ես եմ ինչ պատճառներով որ բան են։ Բայց մի 20 տարի առաջ շատ էին, չէ՞։ Շատ են գալիս, հա։ Դե կոնկրետ այդ բաներում, թեմաներում չկա։ Որտեղ Դե դուք հունական պասպորտով, դոկումենտով եք գնացել։ Դե ես ինձ թղթաբանության հետ ոչ Չէ, ասենք, որ էլեկտրոնային է։ Հետո էլ մեր Հայեր քաղաքը ճանաչես, որոնք եկե ճանաչում հանձնել են։ Մեր քաղաքը, մեր կողմերը տեսար, տես բաներ, ճամբարները չունի, ինքը Մամա։ Յա։ Եկար։ Յա, ախպեր։ Մենա մեռանք նստելով, արի, մի կտոր հաց ուտենք, մեռանք նստելով։ Արմեն, ոնց ես ախպեր։ Սովոր մեռա, նոր դու կարճ չի կտմանա, լավ։ Չենք երա, նոր նստել ենք, ես ա տես սաղ տեղն ա, Քյավարի քյοφտեն բանը։ Ամենը տեղն ա։ Այ մամա ջան, կյանքիդ բերեմ, այ կնիկ։ Մամաս տարել ա պոմիդոր, մամիդորը թարմացրել ա, որ երևա թազա է։ Մամ ջան, կռիսի տունն ա, որ դելի, մոկը տունն ա, մամ ջան։ Էս ա քո Արա ընկերս, էս քյοφտն ես։ Էսյան Չէ՞ կար այսօր իմ հետ ծովը նորմալ է։ Դու երբ եկար, մի օր չասել այդ աղցով։ Ախպորս կող ասում ես տենդ։ Պոեզի գցել ա, գնաց նստավ էր այնտեղ։ Մի օր չասել այդ աղցով, տուրիստ մարդ ա եկել։ Հա ջան։ Տուրիստ մարդ ա եկել, բան։ Եկուց, լսի։ Շատ ես աշխատում։ Ես խոսք եմ տալիս ժողովրդին, վաղը այդ հալի եմ Արմենը, որ դե աշխատում է, նկարեմ, տենանք, էլա ինքը եկել է աշխատանքի, թե Մամա, այս ինչ լավ բան է սարքել։ Տուրիստ։ Անուն արդարության։ Անուն արդարության տեսամ։ Այդպես մարդ չկա, մնաք մեջ։ Դա դեռ չի աշխատում։ Չխաբես քաշես, կաշխատես։ Ավել կորն արել։ Դու հա ուրա չես գցես այդ։ Գցիր իմ ընկեր, ես չես տեսել։ Էդի պրծավ կենաս։ Ես շնում մենակ եմ որ Երբ ես հետեթում Գերմանիա։ Հիմնական ապացույց չէր։ Երբ ես հետեթում։ Երեքշաբթի առավոտ եթում ես, տոմս առել ես։ Դա Դե մեր տոմսերը էլ Հա։ Մամա։ Ու մենք չենք էլ ստուգում։ Քանի օր աստեղ ես արդեն։ Դե շաբաթ օրն ենք եկել։ Հա։ Մի շաբաթ։ Մի շաբաթում գործ արել եք գոնե, դա։ Արդարացրեցիք ձեր։ Եթե շուտ գար, հիմա մենք արդեն Գերմանիա։ Ապրանքը 3 օր, 2 օր հետո եկա։ Զարապել լավ էր։ Լավ, վաղը գամ գտնամ ինչ եք արել դուք։ Հայերս բանուս։ Բաժին։ Վաղը գնամ տնամ ինչ արել։ Բայց էլի ես կամ, չէ՞։ Առաջվա համար պրծել ենք, հա։ Հա։ Հիմա զաբորները պիտի կանգնենք, մարմարները բերենք, տնենք, բերենք։ Հա, եկեք էլ հալվա։ Մի քիչ չափից ավել փող ունեցողի տուն են սարքում։ Մի քիչ։ Թեթև շատ փող ունեցողի տուն են սարքում։ Ապեր, գյուֆտա եք կերել։ Չէ, ցավը տանեմ։ Քյավառի։ Մամա, մի բաժակ կբերես խմեն, ջան։ Դու այդ քյուֆտեն վերցելուց ներկա չէիր մեր այդ Երևանում։ Քյավառից որ եկավ, այդ քյուֆտեն մեր քուրը բերեց։ Քյավառցիները ես ձեր կյանքին մի հատ եմ, լա տիրետ է։ Հենա կարա։ Աշխարհի որ դե որ կգտնվում եք։ Ես տարյան էլ ես այդպես բան չեմ ասում, խանդարում եմ։ Դու մեր հետ ներկա էիր, որ Քյավառի քյուֆտեն վերցինք Երևանում։ Երեխեն, Բա տենում ես։ Երեխան ոնց է, վրա։ Չեմ հիշում։ Երեխան Բալա չի ջան, հիշում։ ոնց է։ Երեխու տատին նա հիշում։ Հա, համեստ տա։ Մամա, Տիկին ես համեստ։ բանջար էսի բանջար շատ համով է։ Տիկին համեստ։ Ապեր մի հատ լավ կարակ կդրի։ Ապրի տիկին համեստը։ Ես քո կյանքին մերն եմ, արա։ Արա։ Ինչու մենք ինչ ենք արել, մենք էլ ենք վարվել անգամ։ Բա քեզ ինչ չենք զարգում։ Դե ծիրանի Դու սիտակ սիտակը թևերը չես նայում։ Էս մեկն է ուղղակի բան ավտոյի դռնից է վառվել։ Արա ընկերս, էսի կարող ենք։ Նայ, աշտ էս է դա։ Ասեցի, Արագ չուզեցիր դու։ Հա դուր աշե, դուր քաշած կարող քաշել։ Կարակը քյուրտից մեծ է։ Նա տուր ընկերս։ Դասի մի հատ էլ դիրվեր են ուզում ես։ Չէ, չէ, հա, իա։ Տակը էս աստեղ էս յանից դիրքով։ Անես տնեմ վրեն ուզում։ Այսի տակը, տակը։ Դե մի բաժակ բան խմենք, լավ։ Ցավտան կարտոշկեները գնենց կարտոշկեն դրիր, կարակի մեջ կերել։ Կարտոշկեն համով էր, բայց երեկ։ Կարտոշկեն դրեց, Նա դաստան, Հա, ճիշտ է։ նա դաստան։ Խմում ես թե չի նա։ Թե պիվա ես խմում։ Պիվա եմ խմում։ չէ։ Բաժակ ուզում Մամա, ես։ Բերեմ արաղի բաժակ։ Չէ, չէ։ Այ կնիկ։ Ջան, ցավը տամ։ Դե թա, մամա ջան, այդ միակ դեպքն է, որ ուզում ենք եթա։ Հա, զորով չեն էլ թողում, թե մեզ, չէ։ Ասում են գործից խփում են։ Էն օրը Ոնց եկել ես մեր գործը Լսի, այլ են այլում։ Էն օրը ավշարելաց ես եմ ասում, ասում այ մարդ, Արմենը միակ դեպքն է, որ չենք ուզում մնաս, ասում են, Լավ, կլի որ որ ձեր տղա շուտ գնա, մենք գալու ենք Գերմանիա, որ քեզ էլ տենակ։ Կլի որ ասեն ժողովուրդը օգոստոսին գալու է ծնունդ Հայաստան արի, ով կարի։ Լավ, կլի որ ասեմ, ասի պրծարել։ Էն ոնց ասի։ Հուլիսի 5-ին հովոյի ծնունդ է, ժողովուրդ, ստե կլնեք։ Հա, բա չէ։ Հրավիրում ենք բոլորը։ Հրավիրում ենք։ Ես ասենք, ասեմ։ Սանուն մի հատ Էնու էնա։ Էնու էնա։ Դոմոկու տեսրա։ Դոմոկու տեսրա արեք, ընդ լավ է։ 50 ամյակն է։ Մամա լնայ սանուն ինչ ա գցել։ Արա, լնայ Ռոբերտներին ա գցել։ Երեխեք, գնացեք Սանոյի խանութը։ Գնացեք Սիմբա Մոլ։ Ապեր բերել ա։ Ռոբերտի բերել ա, Ռոբերտի արձանն Եվ ա։ Սիմբա Մոլից մի ոտ բարձրանում եք վերև, Միրաժ, Միրաժ, Սևակ ջան, տես, որ սարոր ազատ մարդ ենք հագել։ Երեկ էլ իմ Սևակ ջան, բարի օր։ Տարբեր գույնի Ռոբերտներ։ Բա։ Լուսո թողնալ ես վերցեմ։ Էս որտեղ եմ դնում։ Չէ, բարձրությունը, բայց լավ է։ Չէ, լավ է, ապեր։ Շատ լավ է, շատ լավ է բարձրությունը։ Բարձրությունը շատ լավ է, մենք դաժե կարելի է սրա տակը այսի ապեր։ Սրա ոտիկները մի քիչ բարձրանա։ Արնամ այդի։ Հե? Կարան էլի, հա։ Շոգա։ Ովո, սես շիշը պահեմ։ Սես դու էսի բարձր ես, շիշը մտցեմ տակը թողնա։ Շոգա։ Բռնա, Իհարկե։ լտիս բռնի թողածուս։ Տակուս, տակուս դուր։ Ավելի ցածր։ Ոնց դու ուզում ես։ Ահա։ Կապոտը բացինք ապե։ Արմեն։ Էսի։ Հա, ոնց են ջախեն, դանգե։ Բայց այդ ճամփեր բերելուց այտենց բան չեն բռնում։ Ես տեսամ, ես ասի ոնց չջարդվավ, ոնց չջարդվավ։ Բայց դու դուխ տվեցիր իրանցը։ Հա, դուխ տվեցի, ես ասեցի բռնեք։ Չասեցի սես բռնեք, ոնց չջարդվավ։ Գիտես ոնց չջարդվավ, որտեղ երկուսն իրար հետ էր։ Ես Երկուսն իրար հետ էր, դրա համար չջարդվավ։ Մոտիկ մոտիկ ենք երթում, թե չէ դի։ Այդ երեխեն հետո վերջում ասես, չէ, իրանցն է քսելու, ստե դնելու։ Լավ ձգած էր, ապեր չջարդվավ, թե չէ, պլակացել էր մի։ Կլավ կկացնում։ Լուսին էս ծանրը տեղը չէ այդ։ Հələ տենա։ Լուսին, էլի ծանր։ Մարմարա, չէ։ Լուսին է ծուրացում։ Դե կլեք լցենք եթա։ Հələ տենա։ Մեջտեղ ասես կլոր է, էլի անում։ Ուրա, կլեն ուրա, երես։ Արմեն։ Դե ջան, ես չափեր եմ, դու սարքել ես։ Չէ կարելի է տարած ախպեր։ Ահա, ահա, էդի լավ, այս հանը թող ազատ ունի։ Դե սա вообще Այ տենց։ բան արե, որ չխփես էլի կլորիցի։ Այո։ Բեր բանը կլեն բեր։ Բացում։ Հեսա։ Էսի պուճուր չի։ Սա այս մեծ չի։ Ինչ ուզեց Արմենը։ Մի քիչ մեծ։ Հա, մեծն էլ կա։ Բեր մի քիչ մեծ բեր։ Մի քիչ մեծ որ ձեռնես կերտել Մի քիչ մեծ, որ նորմալ խաղանք։ Արտան ջան, մի հատ ալա վերցրեց։ Հենց մամայի հենց բոյը չի ասում, դա մեզի կանչում է։ Պուլտով այս։ Ա, այն ինչ բան։ Բայց մեջ մտցրեց ես։ Ոչինչ։ Մաքուր է։ Էս խոշին էլ է գերմանական։ Չէ։ Էսի հունական է։ Ա, կարող եմ չէ լցեմ Արմեն։ Չէ, դե էլի քամի։ Չէ լցեմ Արմեն։ Շատ դիմում։ Ես ինչ կալի արա։ Երևում ա որ Արմեն ոնց որ լավ չէ լավ։ Ոնց է, դրանք կոմունավոր է։ Դու խապի գետին ապեր։ Արմենը գերմաներեն է կլեն սարքում։ Միան այգում։ Մամա։ Ես հիմա նայողները կասեն ճանրի ինչ ա գնացել Գերմանիա փչացել, ասում ես կլե են սարքում դրա։ Ախպեր, բա կարող եք դες բանը, կոդրատ գործ ենք վերցրել։ Կուխնի նեղ պայմաններում բան ենք սարքում։ Արմեն։ Կարող եմ վերցեմ հենց։ 20-ի 20-ի ժողովուրդ հեսա կբողոքի։ Ոչ։ Մենք հայցում ենք ներողամտություն 20-ի վարպետներից։ Պայմանները մաղալային է։ Ծովային պայմաններ։ Ծովային, մաղալային, ոտի վրային։ Երկրի գլխավոր մաղալն ենք սարքում։ Իհարկե։ Երեկ մենք գրել ենք։ Ով չգիտի, ժողովուրդ, էսի Գերմանիա տեղ, Արմեն ապեր, չափերը ստեից, ասում են, չափից ստեից ընդ է, չափեցին։ Ստեից ստե, չափեցին։ Լավ է չափի, ասի, հա։ Այ, ոչ թե մենակ չափերը տվեցինք, սարքեց Գերմանիայում։ Գերմանիայից ուղարկեց, ինքն էլ եկե տնում է։ Եվ սարքեց, սարքեց, սարքեց։ Էդի երբ էր, մի 5 ամիս առաջ։ Դա էլի։ Հա, էլի մի 5-6։ Սարքեց, սարքեց, սարքեց։ Այնքան սարքեց, սարքած պատրաստ էր էլի, բայց ինքը շուտ է սարքել։ Մենք գնացինք Գերմանիա, գնացինք տեսանք մարմարը։ Որ իրոք կա, չէ, վերցրել եմ։ Գնացինք մարմարի տեսակցության, վիդեոների մեջ կա, ով տեսել է, տեսել է։ Գնացել էինք մարմարին։ Իրոք կա այդ բանը։ Հետո մարմարը, Այդ կլեն քիչ է։ հետո մարմարն եկավ։ Ֆուրով եկավ։ Եկավ, հասավ որ երկիր։ Պրագա, այն որ բանում ասում են Չեխիա։ Չեխիա։ Այն որ ասում են մտանք Պրագա, Բերլին, բագաժնիկը չբացվավ։ Ալի մարմարը հասնում է մնացած մյուս ապրանքների հետ Պրագա, շոֆերը ոչ շատ է բարձրացնում ֆուրը 13 տոննա։ Որոշ մասը դատարկում են։ Դատարկում են, այս երկու կտոր մարմարներ են իջնում որ քաշում։ Այդ 13 տոննա։ Այդ 13 տոննայի մեջ այս 20 կիլոներ ձեզ խանգարում։ Հա, ոշմ։ Դատարկում են Պրագա, 3 ամիս մնում անտեղ։ Չէ՞, չկա։ Հա։ Այս հենց կպցնենք մաղալը խոտանք։ Հետո Արմեն ապերը գալիս է ստե գործի, երկու օր հետո այդ ֆուրը գալիս է։ Էլ նման ֆուրի մեջ սկսում է մանգալը մարմարը։ Մարմարն ուրա, մարմարն ուրա, իրենք խայտառակ։ Չի գտնում, զանգում է շեֆություն, զանգում է այդ կամպանիան, որը որ բառն է բերել է, մարմարն ուրա, մարմարն ուրա։ Նրանք ասում են, «Այդտեղ լինի», Արմենը չի գտնում։ Վերջում գտնում ես երկու պալետի արանքը։ Բանի, կարտոնների։ Հա, կարտոն, կարտոն, մարտոն, կարտոն, մարտոնների արանք գտնում է։ Ոչ, պետք է այնքան ուշանալ, մինչև դու գայիր կպցնեիր փաստորեն էսի։ Հա։ Вообще-то սրա հետև էլ պիտի քսվի, բայց Բայց մենք հիմա ոչինչ։ Էքստրեմալ պայմաններում ենք աշխատում։ Լսի, այդ տակին բան կար, ինչի՞ չեք կդրել, էդ եք կկպցնի։ Թափի Արմեն ջան, նա տակը նայի դոր ապեր։ Ոչ, Իրենց որ սովորել թույլ է, ինգեր։ Չէ, Նա միշտ սխալ է կատարում։ Շատ էլ ակուրատնի տեղը տեղին։ Ահա։ Խնդրեմ, սիլիկոնի նման լսվավ Արմեն։ Բա, որ ասում եմ, հնարը հելա։ Հա, խոտ չտանք, մաղալը փորձենք։ Չէ, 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 որ զանգ է ծախսել։ Պանդոստերը կպավ։ Սոր էլ չկա այնպես բան։ Մյուս շաբաթ մենք որտեղ ենք։ Շաբաթ հենց ունդ ենք։ Որտեղ ենք։ Գերմանիա։ Մյուս շաբաթ եկեք մեզ մոտ փորձ։ Թողնի ոչ։ Դեռ սխմում ես, երկու կողմ էսա կիջնի ապեր, էսա տարեսի դիրվեն, դեռ որ դու դուրս չես անում, ճան, նրանց հետ։ Է բան էլ ես գիտեմ։ Ո՞ր է Վասավագը։ Վարդան էստեղ Բերի այդ մի հատ տեն ասա, որ էդ տենց իմ ասածն է։ Պորտալը։ Հա։ Ձև չէ։ Դար դուք թողենք հապած։ Ձև։ Մի բան էլ մենք գիտենք։ Բայց իզուր էի անջատ, հա։ Տարեք դրեք որ փորատու է, տարեք դրեք տեսեք փորատու է։ Էս էլ հետ չէ, թող։ Տեսա որ լավ է լավ ասում։ Հա։ Էդ մա, էդ մա։ Էդ ման դե պայլ է ուղղակի ապես։ Հիմա ստե որ յուղ ընկնի, ասես շորով ասես խոնավ անում ես, մաքրում է։ Չարփինջի վրա յուղ ընկնում է, գեշ է։ Լաքայ անում, չի մաքրում։ Դե էլ բեր փորձենք։ Հենա ձեթը։ Ձեթը հենա շուրթը։ Լցենք։ Սրա ոտերը Կանդիլի։ սանտիմ կմեծացնենք, թող բարձրանա։ Մի քիչ էլ յանի վրա կարճացնենք, տանեմ գործի տեղը դզենք, բերեմ այդ երկաթը։ Всё, 20 թիվի վարպետները կասեն լավ, ընդունած է գործը։ Գրանիտը բան ա, գերմանական ա, թե հունական։ Չէ, գերմանական, ոչ գերմանական, ոչ հունական։ Այսինքն ուրիշ։ Ուրիշ պետությունից է, կոնկրետ որտեղ ես չեմ կարող ասել։ Դուք մարմարը Գերմանիա տանում եք հունական։ Մարմար տանում ենք, հա։ Թողում ես մարմարը, ներեսի։ Մարմար Դերմիջակից ենք տարել Գերմանիա։ Դերմիջակից տարել ենք սպիտակը, տարել ենք արետի մարմարը։ Միջայլոց արետին իր կնոջ անունով է դրել այդ զավոդի տերը։ Արետի, հա։ Իր բանն է, լատինյով է, էլի, Առավոտին Բա, մաքրում է։ Մաքրում է։ մեր հույն հարևանները խորոված են անում, բայց գազի բալոնով որ կա է մաղալները, դրանից է։ Ինչ է ուզում ապերս, լվացվի։ Չոպիկը տոնուր, դա։ Ահա, աղբերս սարքեց իրա ձեռով, որ սպեց պայմանավորվեր այսքան չէր լինի։ Չէ, բանը։ Յանի մենք որ գնացինք Գերմանիա, թե ոնց բերենք, ոնց բերենք, սամոլյոտով չի լինի։ Լավ, Արմենն ասեց, լավ, ֆուրը գալու է, ապրանք բերի, կբերի։ Ո՞վ պատկերացնել, որ այսքան վաղ, հետո դու էլ ներկա կլնես այդ տնելուն։ Ներկա, ներկա չէ, ներկա դու կդնես։ Հələ էդ էլ մի կողմ։ Կալեն էլ հետ ա բերել։ Պայմանավորվեի չէր ելնում։ Հա։ Բա։ Մենք էլ մարդու գլխի բան չենք սարքում, մաղալ ենք սարքում, չէ՞ ընկեր։ Արեցի։ Կոֆեները հեսա բերեմ։ Արի։ Կոֆեն եկա։ Սա կոֆե ենք խմում, էստեղ մենակ սառը շոկոլադ է Նիկո հիմա։ Հələ նայեմ Նիկ։ Նիկո, ոս կլասիկոս երեն է, սեպրեմենտ ֆրապե։ Ինչ ես վերցնում։ Ինչ ենք բերել։ Էդի Արմենի։ Ծովիկ Արմենն այսօր թղթից ծովիկ էր վերցրել։ Նիկ, քեզ ինչ է։ Սառը շոկոլադ։ Milkshake։ Չէ, սառը շոկոլադ։ Հա, տենց, սառը շոկոլադ։ Է, դրա համար էլ ֆրապե է խմում։ Էլի ավտոբուսը մետաղ Ես էլ որ եկա, սա ֆրապե են խմում, Վարդան։ Ես վերջին 10 տարին ա, որ Ֆրեդո էսպրեսոն ա թեքե։ Ուրա վար կալամ։ Ավելին քեզ ասեմ, մեր ժամանակ չգիտենք ֆրապեն ինչ է։ Այն որոնք որ այստեղ են մի ոտուն փորը շուտ էր եկել։ Ներքևը քամի է, հա։ Պատիեզդ որ մտնում ես այդտեղ։ Բայց ես իջնել եմ գիշերը պատիեզը։ Կարելի է իջնել այդ պատիեզի դեմը նստել Փիլքյանների համաճար։ Դեժական գցելու դե։ Զարմանում եմ, խի ատե ամենահով տեղը։ Շենքի տատիներին կանչել են Չէ, вообще, այդպես փոշինու են բան։ Ավեսին սեղան գցեն։ Մի հատ աթոռ կար, էշավոտուկ դնել, շենքի տատիներին ասենք նստեն այնտեղ։ Տատիներին գան։ Քնայ, մեկը սաղ տան տերերը իրանք են հենց։ Բայց տեղ չի լինի, որտեղ ամբողջ շենքը սաղ տատի են։ Արմեն ջան, դե արի։ Պապի չկա, սաղ պապիները գնացել են։ Ասենք թե խորովածը քաշում ենք, ձեթս էս թափում է։ Տեստը որ չանենք։ Թողենք մի քիչ թողնենք։ Դու ուզում ես ճոգես լաքա թողնա, թե չէ։ Չասեն մի անգամից թափեցու։ Կլիենտները վրան են շփոսում։ Քաշված յամ քաշի մեջ է ինքը, բայց դու պոլիովկա ես արել։ Դե հա, դե դա եմ ասում, հա։ Այ զորամաս դու Արմեն ջան, էս ինչ սիրուն բան եղավ։ Աման։ Ոսկի, այսքան երկար ժամանակ չես թողի։ Իհարկե։ Չքաշեցի։ Հա։ Ու առաջի բանը այս կոֆեն է։ Թշնամին։ Մարմար առաջի թշնամին։ Բաներ։ Ավելի շատ այդ տրուպից կգա, Արմեն, լիմոնն էլ կլինի։ Լավ, լավ, եկավ, հենա թափեց։ Լիմոնն էլ կլինի, լիմոնն ու նարինջը, ահա որ մարմարին։ Առաջի թշնամին կոֆեն է։ Գիտես, ինչքան կռիվ ենք արել մարմար շարելու ժամանակ, սրանց վրա թափում էր, քաշում էր ջանը։ Ու փայլեցնելուց հետո էլ լաքիկ է երևում։ Тест прошёл. Չէ զգացվում։ Սուպեր։ Молодец։ Ապրես Արմեն ջան, ձեռքերը դալար։ Ապեր ինչքան լաքա թողի, որ այդ բանի, իրա քարփինչի լաքայից լինի։ Քարփինչ շատ տեսան թե թող։ Կոֆեի եւ ձեթի հոտը արեսին եկավ։ Նստի ավ ջան։ Կարող արևի տակ չնես։ Չէ, լավ է։ Մայրամուտյան արև էլի, բայց։ Դե ո՞ր է, որ ետ եմ տենում, վաղջե միս օր ետ ալու եմ Սիբիր։ Աքսորելու են Սիբիր, բայց դրան եմ արժանի։ Անում եք զոռով ուղարկում եք։ Պիտի հետ գաս։ Մենք իրար հետ հետ ենք գալու։ Էլի ասա, ես հետ գամ ստեղ, դուք ետակ Հայաստան, էլի չկա չու։ Հետո մենք, հետո դու եթ հալես Հայաստան, մենք հետևից գանք։ Ես էլ որ վերցրի ասի։ Այսօր լավ օր ունեցանք, Արմեն ջան։ Այո։ Մեկ էլ մի քանի ամիս հետո։ Չէ, լավ, հեսա որ վրա շտալով Հունաստան, Հա, Հունաստան։ Հունաստան։ Ապերես, ապերես էցած դինջնաս, հեսա Չրկերը թափել է։ շոֆերդ կտանի։ Որիշ կոֆեն Դե լավ, դե չէ լավ, դե։ Կոֆե կլինի լավ։ Չի, ինչ ես ես թափել։ Այ, Սոնային խոսցնում եք վրեն։ Ոնց ա երևում։ Ես ինադու արե, յամ տես, Սոնա, մենակ եմ, կնիկ մնիկ չունեմ։ Մամա գնացինք։ Բարի գիշեր, մամա ջան։ Էս երեխեք ճիշտ ենք վերցրել։ Օ, Վարդ, Վարդ։ Գնացինք, շատ շատ։ Ներքևից ավտոն բացեք, բանը։ Ավտոյի մեջ բան կա, բաց Արմեն ապերեք վերցրել։ Եթանք, եթանք Արմենի մոտ լավ է։ Դե բարի ճանապարհ, մենք չգիտենք կտեսնենք թե չէ, բայց Կարոտ կոֆե ենք բերել, Մենք կոֆե կվերցենք, կարոտ կոֆե չվերցես։ Դատարկ ենք։ Այո։ Բարի գիշեր, ազնիվ։ Կոֆե չվերցես առավոտ, մենք կբերենք։ Չէ, մենք առավոտ զանգում ենք այսինքն։ Այո, այո։ Առավոտ ասան ինչ ենք, հանդես ղեկավար եք։ Պրաշայ։ Մեմ Արմենի մոտ եմ եթում առավոտ, կյասն դե կետքեմ։ Դավայ։ Մեր էլի բասկետբոլ ա նայում։ Սիրուն նայել է, չէ՞։ Արմեն ջան, ապրես դու։ Շատ սիրուն նայել է։ Բասկետ եմ նայում, բա։ Այո, այո, մամաս բասկետբոլ ա նայում։ Հա։ Անում եք իր անձնական մեկ իր Ես որտեղ ես պետք է գնեմ վերև, բայց Բայ լավ ես մամա ջան, բա։ որտեղ դե որ լավ է։ Դե ասենք բարի գիշեր ժողովրդին։ Շնորհակալություն դիտման համար։ Բարի գիշեր, բարի գիշեր։ Հաջողություն ձեզ։ Գրեք, գրանցվեք։ Ժողովուրդ ջան։ Դեռ ճամփա ունենք գնալու։ Հաջողություն։ Գալուստ մամա ջան։ Գալուստ տղես, ազատ արի։ Շոկ է, չէ՞։ Անտանելի շոկ։ Ժամը 10:05 է, մամա ջան։ Անտանելի շոկ է։ Չես իմանում, ես ինչ տամ։ Մենք զավթրիկ արեցինք։ Եթանք Արմենին վերցենք։ Իրա հետ եթանք իրա աշխատանքային օբյեկտը։ Եթանք ապացուցենք, որ ինքը եկել է աշխատելու։ Եթանք ապացուցենք, որ Գերմանիայից եկել է աշխատելու։ Այս տոստերը ուտեի կախել, երեխեք ջան։ Չէ, կերան։ Իրանք երեխեք, եթե կուտեն, թե չես կերել Վարդ դու։ Վարդանը կերավ։ Վարդ ջան, իջնեմ ներքև, արեք։ Ոնց դրա դե լինի այդ։ Եկանք։ Արմենին վերցենք եթանք։ Ալու չէի տեսել մեզի վաց։ Նիկոյին թողեցինք տատի մոտը, Լուսոն քաղաքի մեջ ես եկել է տուն։ Պատրաստում ենք դեպի Գերմանիա, մնաց մի քանի օր։ Եթանք հիսա մոտիկից տենանք, թե Արմենը Գերմանիայից խի ա եկել ստե գործի։ Ու ինչ են սարքում։ Գրանցվեք ժողովուրդ ջան, ովքեր որ գրանցվել են, գրանցվում են, շատ շնորհակալ ենք։ Շատ ապրեք, շատ շնորհակալություն։ Եկանք ավելի մոտիկ Արմեն ապերին։ Վերցենք գնանք։ Եկավ Արմեն աղբերը։ Ապրի ծով է թարել, լավ, ես մա գործի եմ ասես բան կնի։ Ադո, նե, էնա բլոկակի։ Օքեյ։ Կլմերա, միպուս, էքտե բլոկակի, նա գրապսում է մետրը։ Գրապսում է կինիտո։ Όχι κινητό. Καλά, θα δούμε, θα το βρούμε. Άμα να πάρω, ρε, τίποτα. Πάρε. Να πούμε, φάτσα περίπτερο είναι εδώ. Θα βρούμε, θα βρούμε. Αρμίν, ναι. Πρέπει να μετρήσεις εσύ όλα τα πλατιά, τα καπάκια που θα βάλουμε μέσα έξω, ναι. Μετά μπροστά στην είσοδο, τη μεγάλη που θα τραβήξουμε την πόρτα λίγο πρόσωπο, όσο έχουμε εκεί να κάνουμε τα δυο σκαλοπάτια. Ալուս ընկեր ջան։ Լավ քնար։ Ժողովրդին ասում եմ, այ մեծ հանգ դրանք թե Արմենը խիայքի Գերմանիայից ասել եմ, ունասնա քննեից տակը գործախել է ձեռներից։ Էլ մի աս։ Հա։ Ակորատ ես վերցել։ Հա։ Նույնը դե։ Փոխ է գցել նույնը դե։ Իմս մեջ ավելի սφիքրո է, այս։ Հա, բայց դա ավելի լավ որ թուլացրել արդեն Արմենը բարը։ Չէ, չեմ էլ դրել դաժե։ Չէ, իքոնը որ թուլացրել ես արդեն։ Մեր քանոնը ավելի մեծ է։ Գնաց։ Մի ժամանակ Արմեն, այստեղ, այստեղ, ապեր, այստեղ։ Ինձ ուղիղ ենք։ Այստեղ, հա, вообще քայլելու տարբերակ չուներ, սաղ նարկոման էին։ Ու տենց այս շենքը մենք առան, սարքեցին հյուրանոցներ, բան, ու նարկոմանները գնացին ուրիշ տեղ։ Եկանք Արմեն ապեր։ Սև տուն։ Մտիկ իմանա թե իրանն այ։ Ապեր, էսի քո շեֆի բարեկամինն է։ Փոխել աշխատողներին, փոխել այս Ելնում գալիս ես ոնց եմ նայում աշխատողներին։ Արմ, հիմա դու այս պատերը պետք է բան անեք, մետլախ անեք։ Դե էսի ասես ոնց։ Մետլախ, հա, ինչ ա։ Կαφելա։ Ստեղից սկսում է, վերևը ես գրանիտով պիտի փակեմ։ Այս քարը հիմա որ ունենք ստեղ, ենք գալիս։ Այստեղ են պետք է որ շարի, ենք շարելով գալիս։ Նշում ավելի ծով կապ պիտի արվի այդ պատերը։ Այս աստիճան էլ քիչ չափերով հավաքվում, գալիս է։ Այս վերևը կեսը գրանիտ դնում եմ, քարը դրեց որ կախվի, մեջտեղը պրոֆիլներից կանգելաներ է դրվում, մեջը նորից սրանից դուրս եմ գալիս։ Ֆռում ա սենց։ Օրերը սրանք է։ Էս Գերմանիայից է բերած։ Հա, վաղն էլ մի ֆուռ էլ վաղն է գալիս։ Երեքշաբթի, չէ՞։ Մեջ էստեղ չկա, Գերմանիայից են կրում բերում չեմ հասկանում։ Դե հիմա Կարող էսի որակով է։ Որակով, գույնը, կոնկրետ էս գույնը չկա էսյաներ։ Էսի դուք եք հավաքել էս մի երկու օրվա մեջ։ Էսի, էս վերևը է։ Վերևին է, էլի։ Հա։ Մի խոսքով այնտեղից էդում է։ Էսի դրանք էր սկսինում մնաց, էս, էս լիստերն է։ Այս շարողները լավ չեն աշխատել, գնացել են։ 20-ը խոսքը ինչքան 50-ի վրա երևի։ Էսի ա լիստերը, որ ասում էի։ Հասկացա։ Էդի չափ է, այս վարի տաք հա։ Եկավ։ Եկավ տան։ Հեսա տանտերն եկավ։ Ասա թող կայնի հովիտա։ Հովիտա կայնի։ Ինչ նստավ վրա տեսա տունը։ Ասա մի քիչ մենք տանք, եթե նեղում ես։ Կոֆե բերել ես աշխատողներին։ Այլի։ Էսի ոչմ ձեր 3 օրվա գործն, հա։ Եվ մեր տան մարմարները, սա էս բաների, այդ քարերի արանքներ, Տեսի։ Դե էսի լրիվ ուպակովկա արած կարոպկեքով է եղել, այս ամեն ինչը կարոպկեք։ Էս սրանք սաղ այդ ֆուրի մեջ այլ է։ Հա, էս սենց ուպակովկա արած, էս կարոպկեքով է, դե։ Հա։ Ոչ մեծ դսի շարածը սաղ այդ ֆուրի մեջ այլ է։ Հա։ Ախպերս բալուս, բա դու գաս ասես թե ես չգամ քեզ տենամ։ Հազար բարի։ Կոֆե չես բերել, չես եկել։ Աշխատող ես բերում։ Սրան իր արժան ընկերս։ Աշխատող ես բերում ու չես նայում։ Բալուս տվեք ես։ Արմ, այս ծածկը շարունակվելու է այդ հային կողմ։ Ծածկը հիմա սրա վրա բերելու են ֆոտովոլտայիկ արևային բաներ դնեն, հա, սիստեմը հոսանք արտադրի։ Որ իրանք հա բանանեն, հիմա հավաքեն։ Ներսն էլ էսի սենց սա կաֆել անում գործը որ ասում են։ Հա։ Շումետ սա աբլիցովկա անում այդ կաֆելով։ Աստիճաններով բանով լրիվ շարվում է։ Արմեն նայ լավ սարքես ընկերս։ Բայց բնակելի տուն ա, չէ՞ Արմեն։ Հիմա կգցվեմ ապեր։ Դե ով որ է, հա, թող վայելեն էլի։ Բասեյնը տակ ասա։ Բայց ո՞րն է գցել, որ էսի գետին ա ուղղակի։ Խորն ա։ Հա խորն ա, էս ասի բան ա։ Ահա խորն ա։ Ոնց որ լիճ է։ Էսի սենց ծռում ա։ Ստեղ ելնելու է դրսի բաղնի զուգարան ուտելու, կուխնյայի նորից ստեղ էլ ենք հավաքելու։ Հա։ Սալոնաներով, էս որ թողել է։ Ապեր ես քեզ ոնց դեմ եմ, դու հակեցած Գերմանիա կգաս։ Դե դա։ Սալոնաներով բանով հավաքում է, պերիֆրացին վրայի այստեղ բանն ա հավաքում է։ Վրայի շորն ա հավաքելու։ Շորը փակում Հա, որ ջուրը։ Հələ ինչ սիրուն քարեր են, Գերմանիայի քարերը նայ քիչ սիրուն են ախպեր, գժվա որ տեսա։ Դրա համար էլ ընդեղից են բերել։ Ընդ նայ, են գետինը։ Էսյան ծարմար ինքը չի անում։ Էս է, մեծ Փիլաքյաններ, Միլաքյաններ դի չափեն, որ այս հատվածը արագի մեջ էլի։ Հիմա թուղթը դրի չունես, Հա, հովոյի մոտը կա ապեր, հովոյի մոտ կա։ Շոքը չի սփում է։ Ինչ ես գրել Արմենը։ Դե լրիվ դի չափեն, որ ընդ հասցնեմ կտրեմ բերենք։ Հələ այդ բասեյնը որ տակից երևում է, ոնց է տակ տենա։ Էնի հələ մաքուր տեղը չէ։ Էս դուռը պիտի քանդվի, սա էլի թազա սարքվի։ Հա։ Այսան դուրը։ Ես չենք իջնում սենց։ Ապեր հիմա Էս էլ ստեղ լրիվ հավաքվում է Փիլաքյաններ, դե դու պատկերացրու։ Ոսկես Փիլաքյանները ես դնել եմ, մեջը իրանք լցնեն։ Ապեր այդ համը փոխը դրի չդրեմ, հա։ Ոսկի հիմա կոնկրետ, այդ տղու գործը էս դրսե էս ապլիսովկեն, հա։ Կարող կերպով բաներ էստեղը։ Արա, այ ախպեր, էս ինչ քանի տոննա է տենում ես։ Սա Գերմանիայից է բերել, արա։ Արա 1500 եվրո մենակ էս բալետներն է արժե բաները։ Քրեոցի արել են ոսկե թափում։ Հատը, Եվրո բալետները։ հատը։ Չէ, օքշի սա իրադե։ Տոննա 600 կիլո է ամեն մի բալետը։ Հիմա էս, այստեղ շարունակում է մինչև Էս ներկաստեղից էդում է։ Էս ռեշոտկեք կտրվում է։ Ռեշոտկեք ելնում է, մերը ռեշոտկեն պրոֆիլի մեջ մտնող ռեշոտկա է։ Հա։ Բանը դրվում է գրանիտը, կախվում է դուրս, տակը մեռոքիտո կուտամոյով բանով։ Քրիստալայտ 8-ա։ 8 մետրանոց անգերես։ Հա։ Ինչ ես զմանեմ, ասա։ Չէ։ Որ սկսել։ Հա։ Ապեր լոնքերով չի լինում չափել։ Չէ, սիրտի Ու մոստը լոնքերով չափեցիր, ես ինչ ա չանես։ Ուր ա տանում ես երկրի գլխավոր արահետը։ Ունեցա որ ամեն օր էլ էթացող կա ստեղից ոնց որ։ Չարժի, մենք էլ Բասկետի բան է, Վահագ։ Էն ա, բասկետի պշիտ է։ Այդ ինչ որ մեկի տուն է գնում։ Էդ էլ կա։ Ինքը տակը բաց չի, Համաձայնվեք, որ մի հատ հայ մարդ սարքելուց լինի, շատ սիրուն տուն կսարքեր այսքան փողով։ Արմեն, ասում եմ, լավ, համաձայնվեք, որ մի հատ հայ մարդ ուզենար այսքան փող ծախսել տուն սարքելու, շատ սիրուն տուն կսարքեր։ Դե հիմա Էտա։ Ինքը առել է, ավելացրել, էլ է, հիմա ավելացրել։ Ա, բայց ինչ որ մեկը սարքել է, որ հայ չի ելե։ Ոսկի թե զաբորը բան ինքը ստեղ եղել, քանդել է, մեծացնում, հա։ Գոնե էլի մի քիչ ավելի հարմար տուն սարքել, էլի, չգիտեմ ինչ է։ Կոշկին դոմը։ Ահա։ Էս էլ այն տեղը, որ Արմենն եկել է աշխատում է։ Մարդ կասի ախպեր, զարմանալի է, Արմենը խի է եկել Հունաստան, ինչ ա անում, ինչի ա եկել, ինչ ա աշխատում։ Ահա։ Իրանց։ Եվ ինչի ես դու եկել, էդ էլ ասենք։ Իրանց շեֆությունը գցե բռնել են, որ ավելի լավ է։ Մեր գրուպով էդան Գերմանիայից սարքենք պատասխանատու ձևով, քան տեղում չնեն, ուրիշներն լավ չանեն։ Տենց եկել են, իրանք սարքեն էդան։ Հիմա մենք էլ ուզում ենք Արմենը շուտ թողի էդա տուն, մի քանի օրով։ Հերիք ա իշքամ աշխատեց։ Որ էդանք իրան իրանց տունը բռնցնենք։ Ավելի շուտ ինքն էլ գա Գոքորենց բախչեն։ Եվ ոչ մենակ։ Եվ ոչ միայն։ Ես էլ Արմեն ջան, ասում եմ, թող ծախսեն, թող սարքեն, թող գործ լինի, մարդիկ աշխատեն, բանվոր դասակարգը։ Մարդիկ շատ փող ունեն, ուզում են այտենց աշխատցնեն իրանց փողը։ Այս սաղ քանդվել է թափի։ Մուտքը ուրիշ ձև ա լինելու երևի։ Երկուսում։ Ինչ անենք, ես էլ հետը մտցնենք, չէ՞։ Արմեն, դե դա կպնի մինչև վերջ, ոնց ես անում։ Հա, չէ, կտորը ստեղով ֆռանք, չէ՞։ Մի Էնի առանձին կտոր պիտի չափես։ Չէ, ստեղով պիտի չափես, ընդ այնը կտրես տնես, ընկերս։ Ապե Չէ, էսի էս պավառոտով երկու կտոր անենք, է։ Արմեն, մինչև ապեր ինձ լսես, մինչև այստեղ մի հատ կտոր կանես, ստեղից այն կողմ մի հատ ուրիշ կտոր։ Էդ ասում էլի, ինքը երկար։ Էդի մի քիչ էս մի կտորը 45 մեծով կլինի։ Ավել լավ է 2 մետրի վրա Դե լինի։ տենց, ինչ որ երկու կտորից անես, որ Հա, երկու կտոր էլի, որտեվ էսի մինչև ստե 40 լենքով ծանր կլինի։ աշխատելը, Կարող հա։ ջարդվել դաժե։ աշխատելը բան կլինի։ Կես-կես անես, որ պավառոտը հեշտ սարքես։ Դե էդ եմ, հա։ Լավ։ Հոպա, գայինք այնց մի րոպե։ Հա, Լուսնյակ։ Այո, բոլորս գալու ենք հաց ուտելու։ Այո։ Չէ, չէ, բոլորը հարցը։ Յա։ Ջան։ Սոված մեռանք, ընկերս։ Սոված մեռանք, Արմեն։ Հարցը ո՞րն է, չեմ ասում։ Կարող է ուրիշ տեղ է, թամ Հոп, հոп, այ քուրեսուր է թմ։ Որ, ուր ես թմ, ուրիշ տեղը ո՞րն է։ Չեմ հասկանում։ Αεροπորտի տանենք։ Է, αεροπորտ տանենք, հաց ուտելուց հետո գնանք։ Կարող է տղեն սոված թռնի։ Հələ ասեմ ավելին, թող գա հաց ուտելու սոված սորին, ուր ես։ Այ իմիջիայլոց այսօր այդ տղեն Յորգոն հեթում է Գերմանիա, վաղն էլ Արմենը։ Բաժանվել են։ Այո։ Մի հատ ծնունդ ախպեր, երկու հատ։ Ո՞վ է ծնվել։ Մեր Ամերիկայի Արմենի տիկնոջ ծնունդն է, հարազատս ծնունդը շնորհավոր լինի, Արմեն ջան, տիկնոջը ծնունդը շնորհավոր լինի, իրաց Շնորհավոր լինի, բալիկի երեխեք ջան։ հետ, Շնորհավոր լինի։ Լաուրա ջան, ծնունդը շնորհավոր լինի։ Հələ։ Ինչպես նաև Էդո ջան, Իսպանիա, брат, ծնունդը շնորհավոր, поздравляем ախպերս։ Հա, դուշի, սաղին էլ շնորհավորում ենք։ Եվ ում ծնունդն ա, որ այսօր մոռանում եմ, ասում եմ շնորհավոր։ Հեսա առանձնահատուկ էլի ծնունդ կա, շնորհավորենք։ Արմեն։ Բա։ Ինչ ասում։ Ասում եմ, հետո դե պրծանք, ոսե ես ուր ես, հələ Փիլաքյաններով, բասեյնով, Դե Յորգոն մնաց, դե չկարես ալ տանես αεροπորտ։ ոնց որ տենում եմ։ Չէ, Յորգոն ավտոյով է։ Դե ավտոն վեր է հանձնա։ Որ ուզում ես կռուտի տնես չգաս հացը չէ, ինչ սուտ ասես խոսում ես։ Արա մեռնեմ ջանի։ Չէ, տեղ եմ եթում։ Չէ, մեր ամենափրկիչ որ Ես վաղը այդ հալու եմ, ոնց կլինի, ինձ սահմանը որ տեսավ իմ դեմքը, իմ բանը չի թողի, չի բացվի տանտե վառոտները անցան։ Ապե, սիպտակ գերմանացի եկել ես, սև հույն եթում ես տեղից։ Ոչ, դեպորտ կանեն։ Երեկոյանից անում են, տպում ա քեզ։ Վառոտը։ Դոլը տպել ո՞րն է, ես մի շաբաթ դռան դեմով անցնում դառնում եմ, մի հատ կոֆե չկանցել։ Փաստորեն Արմենը ժողովուրդ։ Այս դրան է արժանի։ Ամեն առավոտ Հովհաննես տան դեմով անցնում է, գալիս է ստե հետ է, եթում է, այսօր ցույց եմ պես ոնց է Հովհաննես տունը ստեղ ասում է։ Ասում եմ էլ ախպեր դու ստեղ ես նստում դառնում չես լսում։ Եվ Այդ ա դու Հետալորն ես ասում։ Յա քա սոված մեռամ ավտոբուսը բերի կանցինք նստանք իջանք չես հիշում բրատս։ Այ ախպեր վաղ մենք ուրիշ գրուպա ենք։ Հա, վաղ Ոտերի մեջ էինք։ Բա։ Վաղ մենք տուրիզմ էինք։ Հեսա բերեմ նա եթի ախպեր։ Արմեն, այդ կտուրը բանից է, քարից է։ Վաղշետը Եկեղեցու նման է ոնց է սարքած։ Իստես կրնի։ Վերևն էլ է հարկ։ Խնդրեմ։ Այս է դնում ենք ու ալլանք ախպեր, դավայ։ Սոված մեռանք դրավել։ Էս ինչա կեղտոտվել։ Ապրի մեր Վովա ապերը։ Հա, ընկերս։ Շատ-շատ բարևներ Վովային, Խաչոյին, մեր զիմլյակին։ Բոլորին։ Իմիջիայլոց ամառա ժողովուրդ ջան, հեսա Վովա ապերի Instagram-ը այստեղ մի տեղ կդնեմ, որ Հունաստան գալուց կրնեք գրուպավոյ հանգստանալու։ Վովա ապերը կազմակերպում է տրանսֆեր, ավտո, ավտոբուս։ Ու դու ասեք թե ինչ եք ուզում որ գրվի սենց։ Հա։ Դու ասեք ինչ անում, սոված travel, թե կուշտ travel։ Չէ, կարող ասեն գրեն ախպեր Փարաքյարի տղեկ ով բան։ Հա։ Եվ բարձր մակարդակով ամենակարևորը և հարմար գներով։ Վովա ապերը շատ լավ տղա է ու կազմակերպված անձնավորություն։ Բարևներս Վովա ջան։ Արմեն օպար, ահագին գծամետր է, բայց ահագին գծամետր է, քիչ չէ։ Էս ոչ կալոնա, մալոնա, սաղ ալյումին, հա։ Մենակ այդ ոտերն ա։ Հա, ոտերն էլ ալյումին։ Լրիվ, լրիվ։ Այս մեջինները, բա, ապեր, մեջի ոտերը։ Էսի երկաթ Էդ էլ ալյումին։ Հա, ալյումին է, էդ էլ։ Ալյումին։ Չէ, չկա ոչ բան։ Մինչև ստեղ է ոտերը, բաները, իր հիմքը։ Հիմքը մինչև ստեղ է։ Այդքան։ Էսի է, մինչ նրանք են մինչև էս որ վիդաները կա։ Հա։ Մինչև էս վերևը։ Այդ դեմի մասը տենց երկար է։ Հակելը մեջ է։ Էս ծակերն է բաները, խոպստիկաններ բան։ Ատեն լույսեր ալել է ծակերի տեղերը։ Հովա, տենում ես այդ պանելը չի թողում ապեր շոկը։ Չէ, չէ, պանելը տես տակ ինչ լավ հո։ Այ էս ա ոտերը ապեր։ Հա, հա, էդ ա ոտերը։ Էսի կալոնաներն են։ Այս այս վիզն է։ Հա, դոկա էն տակն։ Այս վիզն է։ Վերև ներքև էլի։ Էսի ներքևն է, էս վերևինն է, կա որ էս ավտակիով, հա, կա էս ավտակիով, որ բանը նստում է սրա վրա։ Էսի օվալաձև է մի կողմ։ Էսի բանն է, լուկերն են մտնում, вообще-то գրիֆո մեջն է մտնում։ Լուկը, ջուրը։ Ստե հա, դե դուրսը դրինք։ Հա, էսի էս դեմի կտորն է։ Էսի կածելին է, էլի ապեր ոչ։ Գարաժ է տակլնելու, վերևը բան ֆոտովոլտաիկա բան, արևային ջերուցման պանելներ։ Էսի գարաժ է։ Դե պանելներ, բան ու ամառային գարաժ է, որ կա մտնենք ոցքի։ Դե էսի լրիվ տաքացման հոսանքի բանի շիտաները սրանք են ջերուցումը բանը։ Հա։ Դե վերևից տաքացնելու է, ջուրը տալիս է, ստես պիստ տաք ջուրը է էլի։ Ջուրի։ Էս բաներն էլ Էնոմայի տեղերն է, հաստ երկաթները։ Մետաքսիտուս։ Հա։ Յոկոլոնես պուենոմում։ Սենց։ Ճիշտ ասած, սրան հուներեն գիտեմ ոնց են ասում, բայց այլն չգիտեմ։ Կա ադլիա թերմոտիտաս կոչվում է։ Օդի ջերմաստիճանի հաշվին տաքություն է ստեղծում։ հետաքրքիր բան է, էկոնոմիչսկի ջերմությունը ապահովում տան պարավների։ Այսպես մի 10 րոպե էլ էս արևի տակ կայնենք, ելել ենք։ Ոնց որ ես եմ եղել։ Հնայց չի փաթուսխայենք։ Ոնց որ ես եմ եղել։ Հիմա էս աստիճանները։ Էս ինչ է, էս էլ է գրանիտ։ Դե էս բոլորին է շարածել, էս այդ սև գրանիտն է, բայց մեծ լիստեր ենք մենք բանանել, էս եղել է սա դրած։ Դուռ բաց ա։ Չէ։ Կարող աշխատող կան էս։ Տղաները գնացին սուրճը բերեցին։ Լիմոնչիկները։ Տեսակ վերին լիմոն կա, ուստեղից ծաղիկ ալու։ Շատ հետաքրքիր ֆունկցիա է կատարում այս ծառը։ Համ վերին դեղին լիմոն կա, համ ծաղիկ կա։ Կրուգլի տարի։ Արմենապատ, պրոյնո բերում։ Պրոյնո։ Հա? Տուն։ Γιώργο, γεια σου φίλες. Να πας στο καλό, χαιρετισμούς στο σπίτι. Αύριο θα έρθει και ο Αρμέν. Καλά, τώρα δεν μου λες, δεν πήρες την τιμή από το σπίτι, δεν την πήρες εκεί? Την τιμή για να ρωτήσουμε πόσο κάνει. Արմենի, Γιώργոյի շեֆն է։ Ավեսին տղա։ Ստելերը նայում է։ Այ. Χτυπάει το κύμα στην αυλή, τι κάνει? Πού εκεί? Λίγο πιο πέρα. Το τρένο χτυπάει. Πιο κάτω ακριβώς το τρένο. Երեխեք տանեն Γιώργոյին αերոպորտ գան։ Γιώργακη, θα βρεθούμε στη Γερμανία, έτσι, σύντομα. Θα το πάω στο ταξί, πάει γρήγορα, γιατί. Μπροστά, μπροστά, Γιώργο, μπροστά. Έχει θέση μπροστά. Μπροστά, μπροστά, μπροστά. Έχει, όχι, κενό θα μείνει. Արմեն, πάμε να φάμε. Πάμε, ընկեր ջան։ Մստիկ, մստիկ ավտենք։ Արա, բայց լեն ոնց տեղ է, գիտես մեջ է։ Քեզ թվում է թե փուչուր ավտո է։ Չէ, ապլայ է։ Ավտոյն է։ Հələ մի բան էլ լեն էր տեղը։ Մի բան էլ լեն էր։ Հագենք Հովաննա։ Հոպա։ Տարարարամ, տարամ, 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 տարամ։ Աչյանի հագա, մենք ձախ ենք գցել։ Գնաց Յուրգոն, վաղն էլ դուք եք գցում ապեր։ Այո։ Կոպս է։ Σε 200 μέτρα, στρίψτε δεξιά. Շուշենք փակենք շոկը չգա այս։ Ահա, ահա։ Իսկական խադուրնոկ է էս։ Բայց լավ է, դա Աթենքի մարաբե։ Որ դա ասած պարկարիտս ա։ Στρίψτε δεξιά. Στη συνέχεια, στρίψτε δεξιά. Ստոպ ունենք, հա, երկու հատ։ Գալիս ա Նիկոլ։ Դե մնաց այդտեղ, էլի։ Ահա։ Կային Արմեն ջան, կային ստե։ Որ դե ասես տեղ ես գտնում սա համար։ Հաստալիկ ավտո է։ Արի, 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 արի։ Տես, պստիկ ավտոյի մեջից մեծ մարդը իջնում է, ազատ։ Պուլտը բանով է, ձեռով է, թե պուլտով է։ Այլին փակ է ապեր։ Նիկ ջան, դու էլի խանութ էիր գնացել։ Նիկի սա որ խանութներն է։ Հեսա Նիկոն ավտոն թողին դե մի հատ համար թողի վրեն, որ պետք լինի զանգեն։ Դու գնա, զրոնք սեղմես, դու իշնի, Նիկ ջան, ելնես։ Նայես որ լոչիկն է պարկարի տան դենես, ինչ ավեսին է պատշանին։ Պարկարի տանում։ Ինչ ես ակշ։ Νίκο, εδώ η οικογένεια. Εδώ είναι η οικογένεια του Αρμέν. Μπα. Ίδιο χωριό όχι, αλλά ίδιο πίσω. Ίδιο επίπεδο έχουμε. Μπαγδαζαριάν. Ναι, και εμείς. Εσύ Μπαγδαζαριάν. Τυχαία, τι. Τυχαία. Η μαμά έχει άλλο όνομα, αλλά είναι μέσα. Μπαγδασαριάν. Γρηγοριάν. Μπαγδαζαριάν. Νίκ, κάπως πεινάμε, Λίγο πεινάμε. Εμείς διψάμε λίγο. Հովոն չէ, երեխին ա տանում բան։ Էդ այդ վաղ իր մեր հետ էր, հա։ Հիմա երեխին տանի նավահանգիստ գա, Վարդանը Վահագներ, Յորգոյին տարան αεροπորտ գան։ Գերմանիա։ Մարշ ջան, ծնունդը շնորհավոր լինի։ Մարշ, ծնունդը շնորհավոր, քաղցր։ Շնորհավոր, Մարշ ջան։ Ասեցինք գանք սեղանի վրա քո ծնունդը նշենք։ Շնորհավոր լինի, ցավը տանեմ, առողջ, երջանիկ։ Շուտով կհանդիպենք։ Շուտով կհանդիպենք։ Մոտիկից, ջեմ, ջեմ, մաղթանքներ։ Բոլորի ծնունդն շնորհավոր։ Բոլորի, ով ծնունդն է։ Մենք էլ սենց նստած, լավ չենք։ Հաց ենք ուտում։ Վերջապես վաղը Արմենի ճամփում ենք։ Հույս կա, հույս կա։ Գնա որ գանք, հա, ընենց ենք ուրախացի որ եթում ես։ Լացով էլ չտարա։ Էսա, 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 պրծնենք, էսա։ Էսա տանում եմ։ Καλά, μετά ερχόμαστε εδώ, ερχόμαστε αεροπορικά, θα ερχόμαστε εκεί, πάμε, πάμε στο χωριό. Ասում եմ, միակ դեպքն է, որ ուզում ենք Արմենն հետ Գերմանիա։ Հենց չլի, եթանք մնանք դուսը։ Հե՞։ Չէ, թող եթե աշխատի ինքն, որ։ Α, ναι, τόσο πρωί. 9 και 5 είμαστε. Ան, բանիկներս բերարվես։ 7 η ώρα τώρα να αφήσει. Ապեր, λίγο πιο πριν. Νίκο, λίγο πιο πριν από 7, γιατί έχει κίνηση εδώ. Λίγο πριν από τις 7. Ρε, πόσο θα κάνουμε αυτά στο κάτω, μία ώρα. Όχι, πιο λίγο. 7 μα και άμα φύγει ο Άρμεν 7 η ώρα από το σπίτι, θα πας 7 και 10. Հա, քեզի չենք տեսնել։ Είναι ηλικία μαζί μας. Τι ωραία, τι ωραία. Հեսա գանք, հետևից գալիս ենք։ Շատ շատ մերսիներ, հետամ գորթափով կա։ Այո։ Ոյ, դե, դարձ միախարայսը։ Կլիդոսի կա, գեյդիո, կա, բուրդուկլոտի կա մե։ Նիկոս։ Παιδιά, να είστε καλά, ευχαριστώ πολύ. Ο πιλότος του Θρονιάς. Հարիկան բոլի։ Մի օր, այս տղու հետ մի օր կթռնենք մենք սամալյոտի կողմը։ Από εκεί είμαστε. Γεια σου, λεβέντε μου. Λοιπόν, Ցավալքում է կապը Գերմանիա εδώ։ Κοίταξε, Πάμε Γερμανία. Ερχόμαστε συνέχεια λόγω αναγκών εδώ, ερχόμαστε συνέχεια, αλλά κάτι θα γίνει τώρα. Արա ցավալքում։ Երբորի։ Ρε թարթի ցամոյի դե թարթի τώρα։ Εγώ μα έρχομαι στα πλάνα. Από γερμανική ομάδα τίποτα. Έλα, ήρθα, ήρθα. Α, Φορτούνα πάω γιατί έχω το αυτό από την Audi πόντους. Αυτός από την Audi τους πληρώνουν αυτούς. Πώς γιατί. Αυτό το διευθυντή της Audi τον πληρώνει η Audi κάθε χρόνο για να πάει και να είναι VIP συνέχεια. Αναγκαστικά πάει, παίζει γκολφ, πρέπει να φαίνεται αυτό. Τα αμάξια που πάνε εκεί. Πάει με κάτι QR, RS, Q8, αυτά. Πρέπει να πάει. Πείτε του να στείλει σε μένα, εγώ θα πάω. Και πάω στο τέτοιο, στην ομάδα μαζί, γιατί με παίρνει μαζί, πάμε να δούμε Φορτούνα. Φορτούνα, μια χαρά είναι. Δεύτερη κατηγορία, 60.000 κόσμος στο γήπεδο. Δεύτερη κατηγορία. Δεύτερη κατηγορία, 60.000 κόσμος. Δεν μαζεύει ο Ολυμπιακός εδώ. Και είναι πουλημένο συνέχεια, 40.000 συνέχεια πουλημένο. Δεύτερη κατηγορία παίζουν καλύτερα από εδώ. Από εδώ σίγουρα. Έτσι κι αλλιώς. Αλλά θέλω να σου πω, έχει 40.000 μόνιμους, 40.000 κόσμο. Ναι. Δηλαδή τους υπερασπίζονται οι πολίτες, ρε παιδί μου. Έχει 40.000 μόνιμους, πληρωμένα μόνιμα εισιτήρια. Και γεμίζει μέχρι 60.000, 58 πάει. Ωραία. Αυτό είναι. Արմեն ապեր առավոտ ջան, երթին։ Այրոպորտ։ Ասի դենակ դետի կանամ եմ իս։ Հետո կլիսանը ելամի բերնը կլեֆտես ալպան։ Ոյ, կլեֆտե են։ Տարած են։ Հալա դա մենն է յա, Օքեյ։ Էգն է, էգն է Պալիկարյան։ Հավայ ալտը։ Էգն է։ Կրած Արմեն աղբեր հետ, հա։ Մենք էլ հետևից կեթանք։ Ինը օրարի, ինը օրանեք։ Բա։ Արմեն աղբերի շեֆին տեսակ լավ տղա է։ Ինքը հասարակ տղա է։ Բայց հասարակ տղա է։